Պոդագրա, հոտաբորբի տարածված և բարդ տեսակ, որը կարող է զարգանալ յուրաքանչյուրի մոտ։ Պոդագրայի ախտանիշները կարող են իհայտ գալ և անհետանալ, սակայն առկա են դրանք մեղմացնող և սրացումները կանխարգելող տարբեր ուղիներ։ Ինչ կլինիկական դրսևորումներ ունի պոդագրան, ովքեր են ռիսկի խմբում, ինչ դեր ունի ժառանգական նախատրամադրվածությունը տվյալ պաթոլոգիայի զարգացման գործում, ինչ անդառնալի հետևանքներով է հղի, և թե ինչու են այն շատ հաճախ անվանում գուրմանների հիվանդություն, բժշկի մոտ զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ-ռևմատոլոգ Զարուհի Սաֆարյանի հետ։ Ողջունում եմ ձեզ, Իլոնա ջան, որ հրավիրել եք ձեր տաղավարի ինձ այսօր, և սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Պատագրան, եթե հուներենից թարգմանենք, բառացիերում թարգմանում է ոտքերի թակարդ, որտեղ պոդոսը նշանակում է ոտք, իսկ ագրան նշանակում է որս։ Եվ երևի դրանով էլ բացատրվում է, որ պացիենտի մոտ պատագրիկ արտրիտի ժամանակ, զուրարտրիտի ժամանակ ցավային սինդրոմը բավականին արտահայտված է։ Պադագրան իրանից ներկայացնում է ուրեմն քրոնիկ սիստեմային հիվանդություն, որի ժամանակ բնորոշ է միզաթթվի քանակի բարձրացումը արյան մեջ, որը հանգեցնում է իրեն աղերի, այսինքն մոնոուրատ նատրի աղերի կուտակումը հոդերում, հարհոդային լուծվածքներում, մաշկում, ներքին օրգաններում, և բերում է տեղային բորբոքման և տոֆուսների առաջացման։ Մի փոքր նշում անեմ, որ մենք տերմին օգտագործում ենք գիպերուրիկիմիա, դա նշանակում է միզաթթվի քանակի բարձրացում արյան մեջ, իսկ տոֆուսները իրանցից ներկայացնում են օջախային կուտակումներ, միզաթթվի կրիստալների, հանգույցների տեսքով։ Հիվանդացությունը պատագրայով կարելի է ասել, որ տարբեր պոպուլյացիաներում տարբերվում են, սակայն պետք է նշեմ, որ տղամարդիկ այստեղ դուժում են և իրանց մոտ ավելի հաճախ է հանդիպում այդ հիվանդությունը, և եթե հարաբերակցությունն ենք նայում տղամարդի և կին, 7-1 է։ Կանայք են հիվանդանում այս հիվանդությամբ, սակայն մենք նկատում ենք դա դաշտանադադարից հետո։ Երեխաների մոտ, ուրեմն, հազվադեպ են հանդիպում, սակայն ստեղ բացատրվում է ժառանգական գործոնը, ընտանյական ուրեմն անամնեզը, որը ուրեմն ուղղորդվում է հայրական գծով, և ուրեմն շատ հաճախ մենք բուժում ենք պապիկներին, և մի քանի ամիս կամ տարի հետո այդ նույն կլինիկական ախտահարումները և միզաթթվի բարձրացումը նկատվում է թոռնիկի մոտ։ Միջին տարիքի մարդկանց մոտ էլ է նկատվում շատ հաճախ, երբ որ հետազոտում ենք արյան մեջ միզաթթվի քանակի բարձրացում, սակայն շատ անգամ դա ասիմպտոմ է ուրեմն ընթանում, և ըստ վիճակի աշխատում ենք պացիենտի հետ, ռիսկի գործոններն ենք պակասեցնում, նվազեցնում։ Բժշկուհի երեխաների մոտ հիմնականում որ տարիքում է արտահայտվում։ Այստեղ երևի թե տարիքը այդքան նշանակություն չունի, քանի որ եթե կա ժառանգական նախատրամադրվածություն, այսինքն որը արդեն ասեցի հայրական գծով է փոխանցվում, ցանկացած տարիքում է կարող է արտահայտվի, սակայն մենք երեխաների մոտ պատանյական տարիքում ենք ավելի շատ նկատում։ Ինչպիսի կրիտերիաներ ունի պաթոլոգիան։ Սուր պատագրիկ արտրիտի կրիտերիաները ըստ ամերիկյան ռևմատոլոգների ասոցիացիայի ԱԿՌ-ի ունեն մի քանի ուրեմն կրիտերիաներ. սինովյալ հեղուկում հայտնաբերումը միզաթթվի աղերի, այսինքն մոնոուրատ նատրի, դա տոֆուսների առաջացումն է, որը մենք կարում ենք հետազոտենք, ապացուցենք պոլարիզացիոն միկրոսկոպիայի մեթոդով, ուրեմն պունկցիա ենք անում հեղուկը հոդից, բորբոքված հոդից, և միկրոսկոպի միջոցով գտնում ենք այն կրիստալները, որոնք կուտակվում են հոդում, հեղուկի մեջ, որոնք ունեն ասեղանման տեսք, և այսօր դա համարվում է ոսկե ստանդարտը պոդագրայի ախտորոշման համար։ Ուրեմն դա անամնեզում է կամ ավելի արտրիտների նշաններ, դա ուրեմն սուր արտրիտ, որը ուրեմն մաքսիմալ բորբոքման հասնում է մոտակա 6-12 ժամվա ընթացքում առաջիկա հիվանդության, դա ասիմետրիկ ախտահարումն է հոդի,
Դա մոնոարտրիտն է, այսինքն նշանակում է մեկ հոդի աղտարում, դա ցավ եւ այտուցն է հոդի շրջանում, հատկապես մենք դա նկատում ենք առաջի ոտնաթաթի առաջի միջվալանգային հոդի բութմատի արտրիտ, եւ դա համարվում է պադագրայի դասական դրսևորումը, եւ 70% դեպքերում մենք նկատում ենք հիվանդության սկիզբը հենց այդ հոդի բորբոքումով, ասիմետրիկ այտուց հոդերում, ռենտգենոգրաֆիայով մենք նկատում ենք այսպես կոչված ռուսերեն ասած սիմպտոմ պրաբոյնիկը, որը իրանից ներկայացնում է ուրեմն սուբկորտիկալ կիստաներ առանց էրոզիվ աղտահարման, հոդաճղկի նեղացում և դեստրուկտիվ փոփոխություններ, որը կոչվում ենք սինդրոմ պրաբոյնիկը, որը բնորոշ է շատ տոֆուսային աղտարման ժամանակ, և ուրեմն երբ պունկցիա ենք անում սինովյալ հեղուկը, պետք է ունենանք բակտերիալ ֆլորա։ Եվ 2015 թվականից ի վեր, բացի այս կրիտերիաներին, ավելացավ համատեղ արդեն Ամերիկյան ասոցիացիայի և Եվրոպական լիգայի ռևմատոլոգների EULAR-ի երկու կրիտերիա, երբ որ ուրեմն ավելացրեցին սոնոգրաֆիա հոդերի և կատե հետազոտություն։ Խոսենք նաև պաթոլոգիայի կլինիկական տեսակներից։ Կլինիկական տեսակները նշվում են 4 ստադիա։ Առաջին ստադիան դա ասիմպտոմ ստադիան է, երբ որ չունենք կուտակումներ աղերի, մոնոուրադնատրի, երկրորդ ստադիան դա երբ որ ունենք ուրեմն ասիմպտոմ ընթացք է, բայց արդեն ունենք դեպոզիտներ մոնոուրադնատրի առանց կլինիկական աղտարումների, երրորդ ստադիան երբ որ արդեն ունենք սուր արտահայտված արտրիտ, եւ չորրորդ ստադիան դա քրոնիկ տոֆուսային պատագրան է։ Ընթացքի մասին ընթացքը, հիվանդության ընթացքը բավականին բարվորակ է եւ շատ հեշտ է ենթարկվում դեղորայքային բուժման, սակայն մենք շարունակում ենք բուժումը, միջև հասնենք նպատակային մակարդակի միզաթթվի, դա այսօրվա կլինիկական ուղեցույցներով 0.36 մմ քանակն է միզաթթվի արյան մեջ, իսկ եթե ունենք տոֆուսային տեսակը պատագրայի, դա պետք է ոչ ավելի լինի, քան 0.30 մմ միզաթթվի քանակը արյան մեջ։ Եթե ուրեմն պացիենտի մոտ տոֆուսային տարբերակն է, բուժումը երկարատև է, կարելի ասել ամբողջ կյանքի ընթացքում, որպեսզի չունենանք ռեցիդիվ հիվանդություն։ Բժշկուհի հաշվի առնելով մեր հայկական մենթալիտետը, հատկապես կանայք բժշկի ընդդիմում, երբ այսպես կոչված դանակը հասնում է ոսկորին, ըստ այդմ կուզենամ նաև որպես մասնագետ անդրադառնալ, թե ինչ բարդություններ եւ անդառնալի հետևանքներ կարող է առաջացնել առաջին հայացքից, ինչպես դուք նշեցիք, բարվոք ընթացքով ընթացող պաթոլոգիան։ Պատագրան եւ նաեւ բոլոր ուրիշ հիվանդությունները կարող են ունենալ բարդություններ։ Բարդություններից կնշեմ ստեմիզակարային հիվանդությունը, նեֆրոլիտիազը կամ օդագրիկ նեֆրոպաթիան, որը բերում է զարկերակային գերճնշման, հազվադեպ հանդիպում է ուրեմն նեֆրոսկլերոզ, երբ որ ավելի ծանր զարկերակային գերճնշման հետ մենք ունենք խնդիր, և քրոնիկ պոդագրիկ նեֆրոխրոնիկ երիկամային անբավարարություն ենք նկատում պացիենտի մոտ, ֆունկցիոնալ խանգարումներ եւ այլն։ Ինչ սննդակարգ է ենթադրում տվյալ պաթոլոգիան։ Սննդակարգը իրականում շատ մեծ նշանակություն ունի պատագրայի բուժման մեջ, շատ անգամ մենք պատագրան կոչում ենք թակավորների հիվանդություն, որովհետեւ դեռ Հիպոկրատի ժամանակներից ուրեմն մենակ հարուսները, թագավորները եւ արիստոկրատները կարող էին թույլ տալ իրենց օգտագործել ամենօր մսամթեր, գձուկ, լոբազգիներ, ուրեմն քաղցրավենիքներ եւ այդ ամենի մեջտեղ խմել գինի եւ ուրիշ ոգելից խմիչքներ։ Դրա համար շատ անգամ մենք կոչում ենք այս հիվանդությունը գուրմանների հիվանդություն։ Սննդակարգի մեջ խորհուրդ ենք տալի պացիենտին ցածր կալորիականությամբ սնունդ, բացառել ուրեմն ալկոհոլը, որը համարվում է շատ ուժեղ ռիսկի գործոն, ու պուրիններով հարուստ սննդակարգ, որոնք են մսամթերքները, բոլոր տեսակի կոնսերվացված ուտելիքները, լոբազգիները, որոնք պարունակում են պուրիններ, և իրանց տերորումից վերջնակետ ստանում ենք միզաթթուն արյան մեջ։
Բայց հորդորում ենք պացիենտներին հակառակ օգտագործել բուսական ծակման ուտելիքներ, շատ կաթնամթերքներ, միտ բանջարեղեն եւ օգտագործել մեծ քանակությամբ հեղուկներ, միջև 2-2.5 լիտր, եթե իհարկե պացիենտը չունի զարկերական գերճնշման խնդիրներ։ Եթե ունի, ուրեմն որոշ չափով սահմանափակում ենք այդ քանակը օգտագործման օրվա մեջ։ Բժշկուհի եւ խոսենք նաեւ բուժման մեթոդների մասին եւ որքան է տևում, այսպես ասած, բուժումը, եթե ժամանակին են։ Մեկ անգամ եւս մեր հետեւորդների համար հիշեցնենք, որ պետք է օր առաջ, ժամ առաջ դիմել բժշկի ցանկացած պաթոլոգիայի դեպքում եւ տվյալ դեպքում, պադագրայի դեպքում, որ ինչքան է տևում բուժման ընթացքը։ Ուրեմն բուժումը Իրանից ներառում է 2 փուլ։ Առաջի փուլը մենք փորձում ենք գրոհից հանենք պացիենտին, հանենք ցավային սինդրոմը, լավացնենք կյանքի որակը։ Այդ դեպքում մենք օգտագործում ենք կոլխիցին, ոնց ասեցի, առաջի օգտագործման պրեպարատն է ընտրության, ոչ ստերոիդային հակաբորբոքայիններ, որպեսզի կանխենք ցավը, եւ եթե ունենք շատ սուր բորբոքում, օգտագործում ենք նաեւ տեղային գլուկոկորտիկոիդներ սրսկման տեսքով։ Երկրորդ փուլը ուրեմն բազիսային բուժումն է, որի մեջ ներառում են 2 խմբի պրեպարատներ՝ ուրիկոզուրիկ եւ ուրիկոդեպրեսիվ։ Ուրիկոդեպրեսիվը ուրեմն կճում է միզաթթվի սինթեզը արյան մեջ, ուրիկոդեպրեսիվը էքսկրեցիան է ավելացնում երիկամներով։ Բուժումը ուրեմն երկարատև է պատագրայով պացիենտի մոտ, բայց երբ որ կատոֆուսային, կարելի ասել ամբողջ կյանքի ընթացքում, եւ մենք պետք է հասնենք նպատակային քանակի միզաթթվին, որի մասին արդեն խոսեցինք։ Այսինքն ամբողջ կյանքի ընթացքում դա բարդացված արդեն դեպքերում։ Եթե մենք ունենք տոֆուսային ախտահարում, ցանկալի երկարատև բուժում, որ չունենան ռեցիդիվներ, բացի նրանից ճիշտ տատոֆուսներ իրանք համարվում են բարվրա գոյացություններ, սակայն երբ որ նրանք խոցվում են, առաջանում են վերքեր, բաց վերքեր, եւ մենք տեսնում ենք կատնաշորային արտադրություն հոդից, եւ եթե դրան ավելանում է բակտերիալ ինֆեկցիա, այսինքն ունենում ենք լոկալ թարախային բարդություններ, բորբոքումներ, եւ այս ժամանակ դիմում ենք վիրաբուժական միջամտություններին, որպեսզի մաքսիմալ հնարավոր լինի մաքրել եւ տոֆուսից ձերբ ազատվել։ Բժշկուհի, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, մեր ավանդական հարցը, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն, ձեր դեպքում, այս դեպքում պադագրայի լավագույն արդյունքը ստանալու համար բուժման։ Իզմիրլյան բուժկենտրոնում կա ռևմատոլոգ, կա ուրեմն ծառայություն, որը կարող է ուրեմն պացիենտին նեղ մասնագիտական օգնություն ցուցաբերել։ Մենք ունենք բոլոր ուրեմն լաբորատոր եւ ռենգեն հետազոտությունները, որով կարող ենք ուրեմն հետազոտել, ախտորոշել պացիենտին եւ բուժում նշանակել։ Շնորհակալ եմ բժշկուհի, շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու եւ այսչափ կարեւոր պաթոլոգիայի մասին մանրամասն մասնագիտական զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ, Իլոնա ջան։